Երկու տեղական հեռուստաընկերություն, մեկ ռադիո եւ մի շարք տպագիր թերթեր։ Սրանք էին նախընտրական քարոզարշավի գործիքները 20 տարի առաջ։ Այսօր նման հաշվարկն անհնար է։ Հեռուստաընկերությունները, տպագիր մամուլը, նոր տեխնոլոգիաներն ու ինտերնետն իր բազմաթիվ գործիքներով բոլորովին փոխել են ընտրարշավի պատկերն ու ռիթմը։ Ինչպիսին էր զանգվածային լրատվամիջոցներ քարոզարշավ կապը նախորդ ընտրություններին։ 1991-ի նախագահական ընտրությունները համընկան Հայաստանում տպագիր մամուլի վերածննդի ժամանակաշրջանի հետ։ Այն ժամանակ թերթերն ազդեցիկ էին։ Հայաստանի Հանրապետությունը, ազգը, երկիրը, անդրադարձը, մունետիկը և մյուս օրաթերթերը կարողանում էին ազդել հասարակական կարծիքի ձևավորման վրա։ Անկախ հեռուստաընկերություններ դեռ չէին ձևավորվել։ Պետական հեռուստաընկերության եթերում լրատվական քաղաքական հաղորդումներից առանձնանում էր Հայլուրը։ Հայաստանի առաջին նախագահական ընտրություններում լրատվամիջոցների աշխատանքը չեն դիտարկել ոչ միջազգային, ոչ տեղական կազմակերպությունները։ Այդ շրջանում համընդհանուր ոգևորության ալիքի վրա լրատվամիջոցների դերը ընտրությունների ելքի հարցում այնքան էլ որոշիչ չէր։ Հազարինահորինսունվեցի նախագահական ընտրություններն առաջինն էին, որոնց լուսաբանման համար կենտրոնական ընտրական հանձնաժողովը լրագրողներին հավատարմագրեր են շնորհել։ Ընտրությունները թեժ էին, լրատվամիջոցներով պայքարը սուր։ Հատկապես մեծ էր հեռուստատեսության դերը։ Անվճար եթերաժամանակից բացի, թեկնածուները կարող էին օգտվել նաև վճարովի քաղաքական գովազդի հնարավորությունից։ Մեկ րոպե եթերաժամի գինը սահմանվել էր 20 ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Զանգվածային լրատվամիջոցների Եվրոպական ինստիտուտի և Երևանի մամուլի ակումբի անցկացրած մոնիտորինգի համաձայն, պետական հեռուստատեսությամբ թեկնածուներին տրամադրված ժամանակի 84%-ը բաժին էր հասել գործող նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Հեռուստատեսության լրաբեր նորությունների ծրագիրն ակնհայտորեն հարում էր Տեր-Պետրոսյանին։ Ընտրություններից 4 օր առաջ էր արձակված լրաբերի թողարկումներից մեկն ամբողջությամբ 13 րոպե 40 վայրկյան նվիրված էր պաշտոնավարող նախագահի գործունեությանը։ Օրենք և իշխանություն հաղորդաշարը, որն այն ժամանակ վարում էր ներկայումս անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը, երկու բանավեճ է հեռարձակել նախագահի թեկնածուների կողմնակիցների մասնակցությամբ։ 1996-ին պետական հեռուստատեսությունն ակտիվորեն կիրառում էր հակաքարոշության տեխնոլոգիան։ Կոմունիստական կուսակցության թեկնածու Սերգեյ Բադալյանին հիշեցնում էին խորհրդային միության բոլոր բացասական երևույթները, Վազգեն Մանուկյանին մեղադրում էին իր վարչապետության շրջանում երկրի խնդիրները չլուծելու համար։ Տպագիր մամուլն արդեն կորցնում էր ազդեցությունը։ Թերթերի միջին տպականակը տատանվում էր 3000-ի շուրջ, իսկ բոլոր օրաթերթերի ընդհանուր տպականակը չէր գերազանցում 50000-ը։ Հատկապես մարզերում լրատվության հիմնական աղբյուրը հեռուստատեսությունն էր։ Մյուս կողմից Երևանում, որտեղ ընդդիմադիր և անկախ թերթերը ավելի մատչելի էին, ընդդիմության թեկնածու Վազգեն Մանուկյանը հաղթել էր գործող նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Տեր-Պետրոսյանի հաղթանակը նախագահական ընտրություններում նաև հեռուստաընկերության ներուժի կիրառման արդյունք էր։ Հազարինահորինսունութի արտահերթ նախագահական ընտրությունները լուսաբանում էր ոչ միայն պետական հեռուստաընկերությունը։ Ամեկ Պլյուսը, Արը, Արմենիան արդեն աշխատում էին։ Այս նախագահական ընտրությունների ընթացքում առաջին անգամ ընտրատարածքներից, կենտրոնական ընտրական հանձնաժողովից կազմակերպվեցին ուղիղ միացումներ դեպի հեռուստատաղավարներ, իսկ Ամեկ Պլյուսը ուղիղ լրատվություն հաղորդելու համար կիրառում էր դեռևս նորույթ հանդիսացող բջջային հեռախոսները։ Զանգվածային լրատվամիջոցների Եվրոպական ինստիտուտի մոնիտորինգի համաձայն, պետական հեռուստաընկերությունը բացահայտորեն աջակցում էր գործող վարչապետ Ռոբերտ Քոչարյանին։ Լրատվական թողարկումներում ընտրարշավի լուսաբանման 42.15%-ը նվիրված է եղել Քոչարյանին, 16.65%-ը ընդդիմադիր թեկնածու Կարեն Դեմիրճյանին։ Հեռուստատեսությամբ իշխանության թեկնածուի օգտին քարոշչությունը, ընդդիմության թեկնածուի դեմ հակաքարոշչությունը շատ ավելի էր կատարելագործվել, քան 1996-ին։ Հեռուստատեսությունը կարողացավ Ռոբերտ Քոչարյանին ներկայացնել որպես ուժեղ անձնավորության, իսկ Կարեն Դեմիրճյանին որպես միայն անցյալի հիշողություններ առաջարկող թեկնածուի։ Այս ընտրությունները ավելի ընդգծեցին հայտնի դրույթը, հաղթում է այն թեկնածուն, ով ունի մեծ ազդեցություն լրատվամիջոցների վրա։ Հենց պետական հեռուստաընկերության անվերապահ աջակցությունն էր, որ Ռոբերտ Քոչարյանին օգնեց հաղթել ընտրությունների երկրորդ փուլում։ Թվականի ընտրություններն էլ անցան երկու փուլով։ Սրանք Հայաստանի պատմության ընթացքում միակ ընտրություններն են, որոնց ընթացքում երկրորդ փուլ անցած նախագահի թեկնածուների Ռոբերտ Քոչարյանի և Ստեփան Դեմիրճյանի միջև հեռուստատեսային բանավեճ տեղի ունեցավ։ Ընտրություններից գրեթե մեկ տարի առաջ եթերազրկվել էր Ամեկ Պլյուս հեռուստաընկերությունը։
գործող նախագահը վերահսկում էր հեռարձակվող լրատվամիջոցներին։ Եթե ընտրությունների առաջին փուլում հեռուստաընկերությունները զբաղված էին Ռոբերտ Քոչայանի քարոզչությամբ, ապա երկրորդ փուլում տեղի ունեցավ մարտավարության փոփոխություն։ Հեռուստաընկերություններն անցան հակաքարոզչության։ Երևանի մամուլի ակումբի մոնիտորինգի խումբը օրինակ նկատել էր, որ Հայաստանի հանրային հեռուստատեսության օրակարգ լրատվական վերլուծական ծրագրի մարտի 2-ի թողարկման մեջ Ստեփան Դեմիրճյանին գրեթե 3 անգամ ավելի շատ ժամանակ էր տրամադրվել, քան Ռոբերտ Քոչարյանին, բայց 6 սյուժեներից եւ լրատվական նյութերից, որտեղ հիշատակվել էր Դեմիրճյանը, 5-ում նրա նկատմամբ վերաբերմունքի համատեքստը բացասական էր եւ միայն 1-ում էր չեզոք։ Մինչդեռ Քոչարյանի դեպքում իրավիճակը հակառակն էր։ Սյուժեներից 5-ում համատեքստը դրական էր, իսկ 1-ում չեզոք։ Մոնիտորինգի համաձայն ընտրությունների երկրորդ փուլում հանրային հեռուստաընկերության եթերում լրատվական եւ քաղաքական հաղորդաշարերի 69%-ը նվիրված էր գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանին, լուսաբանման 93%-ը դրական կամ չեզոք էին։ Ընդդիմադիր թեկնածու Ստեփան Դեմիրճյանը ստացել էր 31%-ի լուսաբանում, ընդ որում դրանցից 67%-ը բացասական երանգով։ Երկու նախագահական ընտրություններն աչքի ընկան այլ ընտրանքային մեթոդներով լուսաբանման հարուստ զինանոցով։ Դրանցից առաջինն իհարկե ինտերնետի ներուժի օգտագործումն էր։ Ընդդիմության թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական թիմում ընդգրկվել էին երիտասարդ բլոգերներ, որոնք աշխատում էին ինտերնետային դեռևս ոչ այնքան բազմամարդ, բայց ավելի ինտելեկտուալ միջավայրում։ Աճել էր նաև ինտերնետում ընտրությունները լուսաբանող լրատվամիջոցների քանակը։ Հեռուստաընկերությունները հիմնականում գործող իշխանության ազդեցության տակ էին։ Այդ պատճառով, ինչպես ինտերնետային լրատվամիջոցները, այնպես էլ Տեր-Պետրոսյանի թիմը սկսել էր օգտագործել YouTube-ի ինձրաց հնարավորությունները։ Բացի դրանից, Տեր-Պետրոսյանի նախընտրական հանդիպումներն ու քարոզչանյութերը ընտրողներին էին հասցվում անվերջ բազմացվող DVD սկավառակների միջոցով։ 2008-ի ընտրությունների ընթացքում հակաքարոզչությունը կրկին մոդայիկ էր։ Մոնիտորինգի համաձայն, մասնավորապես հանրային հեռուստաընկերության Հայլուր լրատվական ծրագիրն ամենաշատը լուսաբաներ էր ընդդիմադիր թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանին, սակայն մեծ մասամբ բացասական երանգով։ ԵԱՀԿ դիտորդական առաքելությունն արձանագրել էր նաև, որ հանրային հեռուստաընկերությունը պարբերաբար աղավաղում էր Տեր-Պետրոսյանի քարոզարշավի միջոցառումների կադրերը։ 2008-ի քարոզարշավը մեկ այլ առանձնահատկություն էլ ուներ։ Համաձայն ԵԱՀԿ ԺՀՄ-ի գտրությունների դիտորդական առաքելության զեկույցի, հեռուստակայանները վարչապետ Սերժ Սարգսյանի հանդիպումների կադրերը ցուցադրում էին մեկ օր ուշացումով և հեռարձակում էին նույնատիպ կադրեր։ Ընտրական տեխնոլոգիաներում լրատվամիջոցները միշտ էլ կարևոր դեր են խաղացել։ Ութեպետ ըստ կանխատեսումների ապագան պատկանում է սոցիալական մեդիային, Հայաստանում գոնե առայժմ ամենաազդեցիկ մեդիագործիքը մնում է հեռուստատեսային եթերը։